թող սկանա, ով հայրենիքի զինվոր չի ծնել։ Իչնեմ դաշտերը մայր արարատյան, իմ Երևանը մտքով գուրգուրեմ։ Թևերը սառնեմ մանուկի նման, գլուխը շոյեմ իմ արագածի։ Իչնեմ ձորերով, Արաքսիապին ձկան վտարով երկար զմայլվեմ։ Խորանամ մտքով ալիքների մեջ, փնտրեմ իմ սիրո հուշերը հանգին։ Երբ հանկարծ գտնեմ, գուրգուրեմ նրան կարոտից խելար, կարոտսել է գիշ։ Արտին լերը հավանաբար այս կողմերում ապրողների նախնիներին միշտ հիշեցնում էր հայրենյաց օջախների մարասցուխը ու ոգեղեն կամուրջ դառնում կորցրած ու վերագտած հայրենիքի միջև։ Սուրաճքը հաստատ նշմարում էր Գյավուրին մնացած տան անմար կրակը ու Արտին լերան ստորոտում ծվարած գյուղի ամեն մի նորածին, կարծես իր երակներում ներծեցում էր պապենական հողի մի որևէ սուրբ գիծ։ Կրպեների գերդաստանը, որ գաղթել է Արևմտյան Հայաստանից, Ղարսին, Նախիջևան նահանգից, մեզ նեծացնելու ընթացքում միշտ շփվել ենք նրանց կարոտի, տեսել ենք նրանց ցանկությունների, կարոտի արդյունքը։ Հայաստանում երկար թափառելուց հետո եկե տեղավորվել են այժմվա մեր գյուղում, քանի որ մեր գյուղը սանմանին ու իրենց գյուղերին մոտ էլ են։ Հույս պայպայելով, որ շատ շուտով կվերադառնան իրենց ընտանիք։ Հենց այդ կարոտը ապրումները տեսնելով մենք դաստիարակվել ենք, որի ընթացքում ամենաշատ այդ զգայացել է իրեն մատաղ հոգով մեր եղբայրը Թաթուլում։ Ci bevi ma c'è mena soraya erande un tu tambeski va tame ora vaga avine charame conaga tu te mi va di tame shatate Հավանաբար նրա համար, որ ծննդյան նախորդին պապը նորից հավաքել էր տորներին ու բարձրացել Արտին լեռան գագաթը վառելու ոգուան մարգարակը։ 1965 թվականի ապրիլի 21-ին ծնվեց Կրպեի տան աչքի լույսը, Թաթուլ Կրպեյանը, որն իր մասին հետո գրեց. Չգիտեմ, արդյոք ինչ եմ ես հիմա, արդյոք մոխրի մեջ անշեջ մի կրակ, թե կրակի մեջ հանգած մոխրակույտ, չգիտեմ, սիրո քնարերգու եմ, թե վշտի երգիչ, կամ թե հոշոտված սիրո մի մանուկ, չգիտեմ, սակայն, ինչ եմ ես հիմա։ Կարոտի կրակի ոցից մի պես թռել ու մտել էր այդ տարվա նորածնի սիրտը։ Տղենարյու սրտով էր ծնվել ու վարվող կրակի ոցով։ Կրպեների աչքի 6-րդ լույսն էր ու պապը հենց նույն ցոլացող խարույկի շուրջ էլ նրան կնքեց Թաթուլ։ Իմ կամրոզանայի վիրա տարբերությունը շատ չնչին էր, 5 տարին ինչ էր, բա այնքան միամիտ, այնքան գյուղական երեխա էր, որ
Գիշերը պար գծնում է տեղս, քրոջ սուախպորս, Իրանո Ռուզանին, ես էլ մեջտեղն էի պարկում, բան ոնց որ Սերգեն անում էր Մինասյու Վլադի հանդեպ, նույն ես անում էի Ռուզանին Թատուլին, սենց գրկում էի ու պատմում էի 1941 թվականին, ես տանգիստ էի, ոնց էի, մտեք, նեմեսներին չարտում էիք, միջև Բերլին հասա, բան, ես մեր Թատուլին քան լավ հարցասեր էր, ապերսում է, քանի հատ թուրք սպանեցիր։ Ամեն մարդ դիտեր իրա գործը, մեկը չուղ էր բերում, սենք մեկը տանգավասկի, հարտուդի, մարտուդի, ամեն ինչ էր անում էինք։ Մերս էր մի քիչ վատարող չէր են ժամանակ, օգնում էինք, քուրս էր փոքր էր, Թատուլն էր փոքր ժամանակվանից, վաբշա, ընդհանրապես, որ ասեմ, չի աշխատը։ Իրան այսինքն մենք էր թուրք չենք տվել ինք աշխատի, որպես մեզի փոքր եղբայր, ինքը մենակ սովորում էր։ Հա, դա մեկ էլ հենց այն տարին էր, երբ քաղաքում կարոտի կրակով խորոված սրտերը շղթայակապ ձեռքերով ու լալկված լեզուներով մռնչացին վանդակում պակված հայրուսիկս։ Վանդակ ու վանդակապատ պոկելով, փուշ ու տատաս կոխրտելով բարձրացին մեծ կրակի հուրը նույն մեծ, բայց և փոքր քաղաքում։ Հասավ պահը, ու Թաթուլն էլ հասակակիցների պես զորակոչվեց խորհրդային բանակ։ Զորակոչվեց բանակ, բանակում հիվանդացել էր, կասկածել էին, որ սրտին արատուն էին, ինչ որ վիրահատությունից հետո պարզել են, որ ոչ թե արատը, այլ նանցը սիրտը մեծ, որ կասկածել են, որ իբր երկու սիրտը են։ Խաղաղ էր աշխարը, թվացյալ խաղաղ, Թաթուլն այլ կարգի չքուն ու հերատես մտքի տեր էր, կարծես զինվորական, պատմաբան ու բանաստեղծ, բայց հաղթեց պահին պատմությունը հայի, ու նա եկավ քաղաք։ Թաթուլը պիտի սովորեր համալսարանում, ճակատագրով այլ ընտրանք չկար, ու այս անգամ հենց պատմությունն էր ժամանակի հրամայականը։ Ամեն ինչ լավ էր, թե համալսարանում, թե Սիրասուն քրոջ բնակարանում, ուր իր ուսումնառության օրերն էր վայելում Թաթուլը։ Մաքուր, ջրից զուլալ, թափանցիկ, իմ քույրը արևից տաք, սիրո անուր ժպիտ է նա, ժպիտ գարնան արևի։ Համալսարանական ուսանողի կյանքը միշտ էլ ավելի բուրն ու լեցուն էր։ Գուցե ոչ միայն բուհի առաջատար լիներն էր գլխավոր նախապայմանը, այլ նաև տարբեր մասնագիտության թեր մարդկանց կողքի շփումն էր գերակադարձնում ուսանողական լիկյանքը։ Հիշում եմ 87 թվականի դեկտեմբերին խոսակցություններ էր գնում, որ Ղարաբաղում ամբողջ ժողովուրդը հավաքվել են, հանրաքվեն արել և անջատվում են Ադրբեջանից, միանում են Հայաստանին։ Եվ բնականաբար այն ժամանակահատվածներ, որ դրսից արտասահմանից բերում էին տարբեր բրոշուրներ, բերում էին մարդկանց մասին կենսագրականներ, դաշնակության մասին էին խոսում, լուրս, այսպես սենց խորհրդավոր մի ուրեմն շարժում կար, խոսակցությունների շարք կար, ինչ-որ մի նպատակի ուղված ուղորթող, այսպես ասած, գաղտնի, բայց ուղորթող ինչ-որ մի հոսանք կար։ Եվ ուրեմն այդ ժամանակ փորձում էինք գտնել, ճարել այդ գրվածքները, այդ ուրեմն նկարագրությունները, գրքերը, փորձում էինք գտնել, կարդալ ու ագահաբար էինք կարդում։ Բնականաբար անմաս չէր կարող մնալ ուսանողությունը։ Թաթուլի ստեղծագործական թռիչքները նրան մեկտանում էին պատմության խորխորատները, մեկ էլ բռնում ու շպրտում սիրո ու գրական հոսանքների հորձանուտները։ Այս աստվածաթուր երիտասարդի մեջ իրավմամբ շնորհների հանրագումար էր ամփոփված։ Համակայլ տեմպերով ձևավորվում էր մտավորական, պատմաբան, բանաստեղծ Թաթուլ Կրպեյանը։ Ինչ առողջ սերունդ էր կերտվում ապագայի համար։
Թաթուլն իր միջավայրը չէին կարող ապրել միայն օրվա թեկուս և առողջ թվացող անցուդարձով։ Ներքին խմորումներն առաջին հերթին միշտ իրենց մեջ են ներքաշում մտքով և բանականությամբ առողջ ուսանողությանը, իսկ խմորումները վաղուց էին սկսվել։ Ժողովուրդը խելակորույս, բայց մի մարդու պես վազում էր քաղաքի մեծ հրապարակ, արգելված, աքսորված, մահապաճի ենթարկված պատմության դասերը կերտելու, թողած բացը լրացնելու։ Բացառիկ ակտիվություն էր ցուցաբերում երիտասարդությունը, մասնավորապես մայր բուհի ուսանողությունը։ Թաթուլը խառնված ամբոխին իր տեղն էր բացում պատմության ապագայի ջերում, իսկ կյանքն իր դառնություններով ու խորտուբորդերով չէր կարող չլցվել սոսկչարի ուժով։ Խենթ երիտասարդն իր սիրո առասպելն էր ծոնում նույն թատերական հրապարակի օրվա ընթացքում։ Նուրբ և Նաիրյան սիրո արտացոլանքը Թաթուլը գտել էր համալսարանական ուսանողուհի Իրինայի նազուկ հայացքում։ Բանաստեղծ հոգին ապրում էր կողքի ազատամարտիկ հոգու հետ բարիշտ։ Թաթուլ անհատը ապրում էր պոետի, մարտիկի, հայրենասերի միահյուսվածքում։ Քույրը, Ռոզանը, որ միշտ եղել էր Թաթուլի գաղափարների ու մտքի թռիչքի հավատարիմ ջատագովը, համահավասար կիսելով նրա տեսակետները, այժմ չէր հասցնում ուղղակի հասնել Թաթուլի հոգու վազքի ետևից։ Եվ տարիներ անց քույրը կգրի. Հիմա արի որպես ոգի ու ինձ ասա երազիս, ինչպես ապրեմ այս աշխարհում, ինչպես օգնեմ մորդ ծեր, որ մարում է կարոտից, ինչպես ասեմ հորդ վե, որ չլացի անկողնում, ինչպես կապեմ քո բալիկին իր հոր արյուն արմատին։ Ախ, եղբայր ջան, եկ խնդրում եմ, գոնե երազիս։ 1988 թվական, 7 դեկտեմբերի, տեղի ունեցավ ամենասարսափելին, երկրաշարժ, որը ավերեց Հայաստան աշխարհի հարյուրավոր շենելու քաղաքներ։ Առաջին աղետի գոտին ետվեցին նաև համալսարանական ուսանողները, նրանց հետ և Թաթուլը։ Թաթուլը լենինականից ուղարկել էր երկրաշարժից փրկված, բայց ծնողներին կորցրած երեխաների, որոնք տեղավորվեցին Քրոջ և իրենց բնակարանում։ 88 թվականին երկրաշարժի նախորեին ինքը գյուղում էր, այստեղ չէր, կարծեմ ինչ-որ առիթով ինքը գյուղ էր գնացել, երբ որ այդ լսեցինք, ես գործից տուն եկա, իհարկե երեխաները տանն էին, շուտ տուն եկա, տեսնեմ Արմենն եկավ, իր ուսանողական ընկեր, տղաները, հետո Մակիչը, Տիգրանը, բան, բա ուրա Թաթուլը, ասի Թաթուլը արդեն լեննականում է, ինքը անմիջապես, երբ որ լսել էին, դա առաջնահերթ Թալինի շրջանը մոտ էր լեննականին, արձագանքը շատ, մենք է բարեկամներ ունեինք այնտեղ, ինքը գնացել էր ու մենք է գնացինք, մենք սանիկներ ունեինք, չէ, Քավորնա մեր լեննականից, իրանց երեխաները այնտեղ, ճիշտ է, սեփական տուներ, բայց արդեն ապրել էին այդ երկրաշարժի վախը, մենք բերեցինք երեխաներին մեր մոտ։ Թաթուլը եկավ, իհարկե արդեն մի շաբաթ ինքը այնտեղ օգնություն էր ցույց տալիս, երբ որ դուռը բացեցի ու տեսավ մեր Քավորի երեխաները մեր տանը ու 9-րդ հարկում, ըմբոստացած, ջղայնացավ, ինձ կներեք, խելար աղջեր ասում էր, դու չես վախեց, այս երեխեքին ինչ ես բերի հանե 9-րդ հարկ։ Սակայն Թաթուլը ի վերուստ ընծայված կոչմանը հավատարիմ մնալով չէր կարող լոկ մասնակից է դառնալ, նրա կոչումներ լինել ամենադժվարին ու դաժան գծում։ Թաթուլն ապրում էր հայ մարդու և Հայաստանի ամեն մի թրթիռով, մեծ ու փոքր անցուդարձերով։ Թաթուլն իրեն արդեն վերագրել էր չափազանց ծանր դերակատարություն։ Թաթուլ Կրպեյան և Վարդան Բախշյան ուսանող ընկերները արդեն կերտում էին իրենց Փարքի ուղին ռազմադաշտի քարուղիներում։ Կարոտի զգացումը աստիճանաբար գիտակցական պատկերի էր վերածվում, կրծքի տակ պահելով Ռուբենի հայտնի հուշերն ու ազգային ազատագրական պայքարի մյուս երևելիների հուշագրությունները։ Ընտանիքը զգում էր, որ Թաթուլին ոչ մի գնով ետ պահել չէր կարող և անհրաժեշտ էր կատարել վճռական ու նպատակային քայլը։ Որոշումը կայացված էր, և Թաթուլն էլ պատրաստ էր իր բեկորված սրտի միան նշան մասը, բայց ամբողջականի պատրանքներով կապել իր սիրած աղջիկա հետ, ու Իրինան ստանձնեց հարսի համեստ ու պատասխանատու դերը Կրպեների տանը։ Ա
1990 թվականի փետրվարի 20-ին ծնվեց Թաթուլի աղջնակը, Ասպրամիկը։ Մարդ որքան պիտի հզոր լինի, որ իր առաջնեկին թողնի, հայրենիքը միայն սիրի։ Թաթուլը կարողացավ։ Նա այս աշխարում անելիք ուներ։ Աշխար, ինչու ես այսքան չարու անկատար, ուր էին աչքերդ։ Արցախի ազատագրումը դարձել էր օրակարգային գերհարց։ Թաթուլը ամենայն խորությամբ էր վերաբերվում հարցի լուծման հավանական ու անհավանական տարբերակներին։ Պատերազմ էր, ամենաիրական պատերազմ, լինելիության հարց, միայն զենքով պետք է լուծվեր ազգի փրկության հարցը։ Դաշնակցությունն իր հավատարիմ զինվորին, հավատարիմ իր ձեռագրին, ճամփեց Գետաշեն որպես ուսուցիչ։ 1988 թվականին ծանոթացա և առիթ ունեցա բազում սքանչելի հայորդների հետ, առիթ ունենալու, դեմ-առ-դեմ տեսնելու, մոտիկանալու, ինքերանալու, իմանալու իրենց, որոնցից մեկը մեր Թաթուլ Կարպեյանն էր, ազգային հերոս, որը երբ որ պորտկած Ղարաբաղային շարժումը և վտանգի առջև կանգնեց ազգը, Արցախ աշխարը, հայոց հայրենիք, հայոց հողը, ամենաառաջիններից մեկը Թաթուլն եղավ, որ արձագանքեց և ինքը և իր ինգերները, համազորակիցները, մարտակիցները իր հետ միասին մեկնեցին Գետաշեն, որ ամենավտանգավոր կետն էր մեզ համար։ Գնացին և այնտեղ սահմանի պաշտպան կանգնեցին, հայրենիաց պաշտպան եղան։ Մի 3 օրից հետո Թաթուլը հետ եկավ, սաղ տվերքով գնացել, հավաքել եկալ 15-20 հոգի։ Ուտեն սկսեցինք գյուղը պաշտպանել։ Իմ տղեկ սկսեցին պապա, մի լավ տղա է եկել անունը Թաթուլ Թալինից, պատմության տեսատալի լավ ղոչակ տղա է։ Հալե այդ մամենտն են, որ ենքան այդ բոյերը չկա։ Դե չկա, չկա։ Գալիս ենք իր տղեկս հետս, տեսում են վիլիս, սիպիտակ վիլիս քշեց, դիպե պերման գալիսա։ Եկանք իմ վիլիսն էլ ինձ էլ վիլիս ունի, Ալեքսնար քշում, կայնեցինք, այս պապաս է Թաթուլը ինքն է, կաղնեց այս երջդային դուք եք, ասեցի եսում, ասես մի գարա պետքը ինձ իմ աղջկանը ծոնուն դնա, ուզում եմ մի գարը։ Իմ Ասպրամիկ, ես քեզ շատ եմ սիրում, բայց ոչ քեզ եմ արժանի, ոչ էլ քո մորը։ Խնդրում եմ ինձ ներեք, իմ հարազատ ծնողներ, ես ձեզ բոլորիդ էլ սիրում եմ, բայց համառ երախտամոր դուրս եկա, խնդրում եմ ինձ շատ, շատ ներեք։ Թաթուլի կարոտի ծերված սիրտը լրիվ հանդարտվեց, հասկացավ, թե սիրտը ինչ էր կարոտ, լքված, անպաշտպան, տնավեր, հայրենիքի սատարմանն էր կարոտ։ Թաթուլն ավելի շատ դարձավ Գետաշենցի, քան կարելի էր պատկերացնել։ Պատմության ուսուցիչը անում էր ամեն ինչ, որ 10 մարդ խաղաղ պայմաններում չէին հասցնի։ Ինքը գնում էր դպրոց աշակերտներին այդ պատմության դասներ տալիս։ Հա, ժամա երկու ժամա, քանի ժամա տալիս էր, դասերը գալիս էր։ Նորից էլ նույնպես մեր հրամանատար։ Թաթուլն ավելի մեծ պատասխանատվություն ուներ Գետաշենի ու Գետաշենցու առաջ, քան դպրոցի պարապմունքներն էին։ Թաթուլ Կրպեյան մարդ, անհատ, քաղաքացի, ռազմագետ ու զորավար։ Նոյեմբերի 30-ի ճակատամարտներ Մարտունաշենին գնաց դիրքել։ Գիշեր եկան ինչ-որ մարդիկ, որոնք այդ զին այդ գերուն ասացին, որ տեղյակ են, բոլորը բան տարան։ Տարան, ես էլ որ ասացի, ոչ մեկին չի ճանաչում, տվեցի գնացին։ Թաթուլ եկավ կատաղած առավոտվակողում, ես քեզ ասել էի, որ ոչ մեկին չտաս, դու խոսքը դրջել ես, աս Թաթուլ էսպես ա եղել իրավիճակը, եկել են ասել են, որ դու գիտես, տեղյակ ես եւ այլ եւ այլ։ Ասեց երեքիդ է գնդակահարել ու առավոտը, քեզ էլ գլխավոր բժշկին էլ, մեկ էլ չգիտեմ ում ասեց երրորդը։ Ասա դե լի խես պասում առավոտվան։ Մի անգամից գնդակարի պրծի, եթե համարում ես, որ մեղք են գործել։ Իհարկե այդ գերուն հետո գտան, փոխանակեցին կենթանի մնաց այդ գերին, ևելի ասեմ, որ Թաթուլի շնորհիվ գերին արժանապատիվ ձևով փոխանակեցին, նրան հանձնեցին։ Բայց ամենից առաջ քրիստոնյա հավաքականությունը կուտակված էր այս մեկ մարմնում ու մեծ հոգում։
Թաթուլին սիրում էին մեծ ու փոքր, թե տանը Արեքում, թե Գետաշենում, բայց չափազան սիրված լինելով հանդերձ, նա ուներ նաև անտեսանելի ախոյաններ, որոնք ատում էին նրան մահուճապ։ Ճիշտ է, գյուղում շատ սիրում էին Թաթուլին, բայց դրա հետ մեկտեղ եւ վախենում էին։ Բայց կար գյուղի ժողովրդի մեջ եւ մի մասը, որը նույնիսկ չէր ուզում մեր այնտեղ լինելը գտնվելը։ Ես Տերկորյուն քահանան, ապագա Տերկորյուն քահանան, որ Սարգավագ էր, Սուրեն Զոլյանը, Գառնիկ Իսագուլյանը, Անդրանիկ Մարգարյանը, մեր նախկին վարչապետը, Երջանիկ Աբգարյանը, որ գումարներ էր բերել Գետաշենի համար, Ամարասի Արտուրը եւ մի շարք այլ հայտնի անձնավորություններ ուղաթիրով Շաումենից ուղաթիրով մեկնեցին Գետաշեն, ժողովրդին ոգի տալու, զորացնելու ժողովրդին, որտեղ ժողովուրդը շատ ընկճված էր, փորձում էր թողնել եւ լքել Գետաշենը, իսկ Թաթուլը, Արաբոյի Մավելը, իրենք իրենց տղաների հետ միասին զորավիկ էին Գետաշենի եւ փորձում էին կասեցնել այդ արտագաղթը այնտեղից։ Եվ մենք եկանք այդ նպատակով, այդ առաքելությամբ։ Զենքը ձեռքս վազում էի, գյուղացիներից մի քանի կանեք վազեցին իմ դեմ։ Բա ինչ եք անում, ստե դուք ինչ կարականեք, ստեղ մյուս այդ պայն տղամարդիկ էլ մի քանի հոգի բողոքականներ էին, որոնք ուզում էին գյուղը լքած լինեն, բայց Թաթուլը արգելք էր հանդեսանում իրենց անդեմ, որ հայկական գյուղը պետք է այս ժողովրդով մնակ բնակվի։ Թաթուլը չէր կարող իր կռիվը տալ առանց հավատքի, ու ավերած հավատքի տունը պիտի մաքրեր, տեսքի բերեր։ Հավատքից հեռացածին ծունկի բերեր տիրոշ տանն ու նոր կռիվ գնար։ Սասունցի Դավթից էլ մի բան կար նրա մեջ։ Դավթի պես ավերած եկեղեցին մաքրեց, ժողովեց շուրզն ու խաչին ապավինեց, ու Դավթի պես զարկվեց։ Թշնամին դավադիր մտավ գյուղ, օրը ցերեկով, բայց արդեն երկու անգամ ահաբեկած ու հաղթանակած թշնամուն Թաթուլը դիմավորեց նույն վճառականությամբ, դռնակը ձեռքին ու հաստատ մահ կամ ազատություն երդումը շուրթերին։ Հա, դա արդեն լրիվ գիտեին, մեր նկարը նկարած էր։ Ռուսները երկու անգամ մտել են գյուղ, հենց Թաթուլի համար են մտել։ Մտել են գյուղ, իրենց պահանջը ի՞նչն էր գյուղ մտնելը։ Մեզ հանձնեք Բարադատ, զդավայցին ան Բարադատը ուչից էլ է։ Զգացի, որ դիմացը ուշ կա կայնած, պատական մարդկանց հետ գործ, գործի մեջ չեն մտել։ Եկան Մամեդովը, իրանց կարծեմ ներքին գործերի նախարարներ, Խանլարի քարտուղարն եկավ, նույն էլի սովետական զենքով, տեխնիկայով, հնա մեր 50-60 տեխնիկա։ Եկել էին, մտել էին գյուղ, պահանջում էին, միննակ ու միննակ Թաթուլին, ոչ մի բան չէին պահանջում, միննակ Թաթուլին տվեք և վերջ։ Ինձ որ բռնել էին, լահագին տանգեցին բանարին, դա ասում էին, որ այդ մարդուն, ում որ ասել են պետք բռնեն, այսքան փող ենք տալու, կամ ես իմ ինչեր ենք տալու, ասում է, մի հոգի եկավ մտավ ընդա, ասեց, ես այդ վաղթ եմ իմացել, ինձ որ բռնած էր, որ Թաթուլ են խփելեն, ասում է, մի հոգու խփեցի, ասում է, ասենց մորոքով տղա էր։ Գյուղացիներից մեկը մոտիկացավ ինձ և ասեց, որ Թաթուլին խփելեն։ Սա գետ մեր այդ գյուղացին, կասի այդ որ ումը որ մանեք գալին է, նրանք են գալիս են, սա հանգվարիքի կեն, հասնեն սիհայս պոպոկի մոտը, սա ես պալկովնիկը կպարկի, նի ստրիլյացի, նի ստրիլյացի, ատեղ է թորքերը, իրի կայն էլ ատեղ կոգտորի են, Թաթուլին, որմացիկ, հրաչին, մգել է տարտուրի։ Ու նորից մահիմացյալ, Թաթուլն էլ չկար։ Կալցո օպերացիայի գործողության հետևանքով մենք կորցեցինք Գետաշենը եւ Շաումյանի շրջանը։ Գիտեք, Սովետական Միության բանակի միջոցով 24-րդ համար դիվիզիայի 4-րդ բանակի, որ Ադրբեջանում էր տեղակայված, որոնք 50-60 հրասայլներով, տանկերով հարձակվեցին Գետաշենի եւ Շաումյանի վրա, մենք կորցեցինք մենք այդ պատմական հինավուրց հայոց հողերը։ Եվ Թաթուլը, Սիմոն Աչիգյոդյանը եւ մի շարք այլ տղաներ զոհ դարձան որպես հայրենիքի պաշտպան։ Սովետական Միության զինվորների սպաների դավադրության
շնորհիվ։ Բայց մեր պատմության էջերի մեջ մնացին որպես հերոս հայոց պատմության։ Նահատակության պսակ կրեցին։ Ամենաբարձրագույն շքանշանը, պսակը հայրենիքի, ազգի, հողի, հավատքի, մերձավորի համար։ Բայց թշնամին էլ ահաբեկված հեռանում էր Գետաշենից։ Հեռանում էր, որ պարտադրեր Գետաշենի հայաթափումը։ Գետաշենն էլ դարձավ խոնարհված տաճար, ընկավ Գետաշենը, մահի մացյալ, տղերքն ընկան, անմահացան, որ մի օր Փյունիկի պես նորից ծնվեն, նոր թաթուլներ, Արթուրներ ու Շահեններ, բոլոր նրանք, որ այս անգամ նորից ընկան իմանալով, համոզմունքով ու հավատքով։ Իմ բոլոր աղոթքերի մեջ ամեն օր թաթուլի անունը կա, որտեղ մեր ամենաառաջին նահատակներից, ամենաառաջին հերոսներից մեկն է, որը ոգեկոնչել է իրենից հետո բազում հերոսների, որոնք եկան լրացնելու իր շարքը և մեծ անուն ձեռք բերելու համար։ Աստված իր հոգին լուսավորի, ինքը այսօր ողջերի մեջ է, երկնային նահատակների, բարեխոսների շարքի մեջ է, որ մեզ համար բարեխոս է և մնում է երկնային և երկնային հերոս, որ ճանապարհը ցուցեց բոլոր հայերին։ Ու ամեն ապրիլ հավաքվում են, որ ապրիլին էլ ձյուն չանի, էլ տեղ չունի, ձյունը դիզել ու մասիսին դեմ է առել, հիմա արդեն միայն պիտի ձնհալ լինի, էլ տեղ չունի, ձյունը դիզել Աստծո փեշին է դեմ առել, էլ տեղ չունի, ու տղերքի հոգին թռել է, ձներին է խառնվել, էլ տեղ չունի, որ թիկունքից էլ զարկեն, էլ չի դիպչի, էլ տեղ չունի։ Thank you.